Եթերում Սուրանկյունն է, որի նպատակը արդարության բացահայտումն է, որովհետև լավ է արդար գործի ծառա լինել, քան անարդարի տեր։ Ես Վայե Ղազարյանս եւ Սուրանկյան ստեղծագործական խումբը բարի ուշ երեկո ենք մաղթում ձեզ։ Հայաստանի պաշտոնյաների մի ստվար հատված կարծում է, թե իրենց ամեն ինչ կարելի է։ Նրանք սանձարձակ են, հաճախ դրսևորում են պաշտոնյային ոչ վայել վարքագիծ, կատարում են քրեական օրենսգրքով պատիժ սահմանող գործողություններ, բայց մարսում են եւ շարունակում նույն ոճով։ Այո, սրա խորքային պատճառը անպատժելիությունն է, ու եթե անգամ հիշենք դեպքեր, երբ սահմաններից դուրս եկածին պաշտոնանք են արել, կպարզենք, որ պատճառը այլ է, ու պաշտոնյայի պահվածքը ընդամենը պատրվակ է եղել նրանից ազատվելու համար։ Վերջին թարմ դեպքը լրագրող Հռիփսիմե Ջեբեջյանի նկատմամբ ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանի պահվածքն է։ Իհարկե լավ է, որ ազգային ժողովի խոսնակը քննադատեց Քոչարյանի նման պահվածքի համար, բայց եթե պատգամավորը իր արարքում զազրելի ոչինչ չի տեսնում ու ներողություն չի խնդրում, ուրեմն պետք է հետևություններ արվեն։ Թեպետ անգամ զղջալու եւ ներողություն խնդրելու դեպքում պատգամավորի պահվածքը պետք է քննարկման առարկա դառնա։ Ուշագրավ է, որ Անդրանիկ Քոչարյանի հետ կապված էլի մի քանի դեպք է եղել, սակայն ոչ մի քննություն չի նշանակվել, այն պարագայում, երբ արկային օրենքով ամրագրված մեխանիզմներ։ Փոխարենը իշխանությունները շատ արագ արձագանքեցին ռազմավարական հետազոտությունների անկախ կենտրոն հասարակական կազմակերպության ղեկավարի գրառմանը։ Հիշեցնեմ, որ 2 ամիս առաջ 70-ամյա Ղարիբ Բաբայանը Facebook-յան էջում տեսանյութ էր հրապարակել, որում մի խումբ անձինք ադրբեջաներեն Ջան Ղարաբաղ երգելով զվարճանում են։ Տեսանյութին կից էլ քննադատական խոսք էր ուղղել ոստիկանությանը, իշխանություններին, նաև նրանց անտարբերությունը հանդուրժող հասարակությանը։ Անմիջապես քրեական գործ հարուցվեց ատելություն, թշնամանք հրահարելու նպատակով նյութեր տարածելու հոդվածով։ Լավ, ում հանդեպ էր ատելություն տարածել Արցախցի Բաբայանը։ Ադրբեջանցիների, իշխանությունների, իրավապահ համակարգի։ Ամեն դեպքում դատարանը մերժեց Բաբայանին կալանավորելու միջնորդությունը։ Այդուհանդերձ այն տհաճաստար թողեց այս կամ այն հարցի վերաբերյալ կարծիք, դժգոհություն ու անհամաձայնություն հայտնող քաղաքացու մոտ։ Հստակ ազդակ էր, որ սեփական տեսակետը հայտնելու համար մի օր էլ նա կարող է քրեական պատասխանատվության ենթարկվել։ Տպավորություն է, թե իրավապահ համակարգը շատ դեպքերում առաջնորդվում է նպատակահարմարությամբ կամ ինչ-որ մեկի քմահաճույքով, այլ ոչ թե օրենքի տառին հիմնվելով։ Ներկայացնում եմ Էդուարդ Պողոսյանի «Արդարադատությունը գրպանում» տեսանյութը։ Հատկապես կանանց տեսանկյունից սեռով պայմանավորված թիախավորման առումով խնդրահարույց է եւ անձինք պետք է զերծ մնան նման մտքեր հնչեցնելուց։ Մարդու իրավունքների պաշտպանն այսպես է արձագանքում ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի ու լրագրողի միջև տեղի ունեցած միջադեպին, երբ ճեպազրույցի ընթացքում պաշտոնյան թիրախավորել էր խորհրդարանի աշխատանքները լուսաբանող լրատվամիջոցի ներկայացուցչին ու վիրավորական արտահայտություններ հնչեցրել վերջինիս հասցեին։ Մի քիչ են կողմել, ես խնդրում եմ։ Դուք եք կողմ կանում։ Ինչի՞։ Այդպես եմ ուզում։ Մի խանգարեք ձեր գործընկերներին։ Ես եմ խանգարում։ Դուք միշտ ինձ խանգարում եք, այնտեղ կանգնում եք։ Դուք։ Եթե թե ես կգնամ, չեմ պատասխանի ձեր գործընկերներին։ Բան Քոչանես։ Այդպես, որտեվ ես առաջնորդվում եմ հոգևորականի այն առաջարկին, որ ձեզ արեց։ Մաքրեք ձեր շրթունքները։ Բուլինգի եք ենթարկում լրագրողին, պաշտոնյային նախ այսպես է արձագանքում լրատվամիջոցի ներկայացուցիչը։ Անդրանիկ Քոչարյանն էլ պատասխանում է լրագրողին չէ, Տիկին Ջեբեջյանին։ Ես չգիտեմ, այդ օրը Անդրանիկ Քոչարյանը ձախ ոտքով էր արթնացել կամ երազում ինչ էր տեսել, դրան ոչինչ չի նախորդել։ Ես իրեն չեմ հիշում, որ իմ հաղորդումների ժամանակ ինչ որ հիշատակած լինեմ, ոչ ես, ոչ իմ հյուրերը, ինչպես նա ակնարկում էր միջադեպից հետո։ Տվյալ անձը բազմիցս թիրախավորել է եւ լրագրողների եւ քաղաքական կին գործիչներին եւ այստեղ կա եւ գնահատյացության դրսեւորում եւ ատելության խոսքի բավական լուրջ դրսեւորում եւ սեքսիզմի դրսեւորում։ Իսկ որ հոգևորականի առաջարկով էր առաջնորդվում իշխանական падգամավորը, լրագրողն ասում է, խնդիրն առաջին հերթին այստեղ է։ Խոսքը Բագրատ Սրբազանի մասին է։ Սրբազանի մոտ ես ժամանակին ամիսներ առաջ ինչ որ մարդու անուն էի տվել, անուն ազգանուն, ասել էր՝ «Վայ, Հռիփսիմե սատանաների անուն, մի տուր շրթունքներդ մաքրի», այսինքն բոլորովին այլ կոնտեքստում է եղել։ Իսկ Անդրանիկ Քոչարյանի ասածը այլ կոնտեքստում է բոլորովին հասկացվում։ Օմբուդսմենը համատեքստին էլ արձագանք ունի, ասում է միևնույն է, արդարացում չկա։ Արարքը դատապարտել է եղել ինչպես նախկինում, այնպես էլ հիմա համատեքստերի մասին կարելի է չխոսել։ Մարդու իրավունքների պաշտպանը նաև արձանագրում է, այնպես չէ, որ այս դեպքը միակն է եւ հատկապես վերջին շրջանում մեր երկրի հանրային գործիչներն ու պաշտոնատար անձինք սկսել են ակտիվորեն ատելության խոսք տարածել։ Ասում է, սա նաև առանձին համայնքապետարանների գործունեության ու
ընթացող ընտրական պրոցեսների մեջ է ակնառու ու թեպետ Մանասյանն անուններ չի հստակեցնում, այնուամենայնիվ մասնագետները վստահ են, թե որ նշանակետին է խփում օմբուդսմենը, նշում են գոնե առաջնահերթ սլաքներն ուղղում է Երևանի քաղաքապետարան։ Երևանում ծառերը փոխարինվում են ապագայում կանաչ եւ գեղեցիկ Երևան ունենալու նախագծով, որը մենք անելու ենք, ինչքան էլ ռուսական վնգստոց լսենք։ Միջազգային փորձը եւ նաեւ այն բոլոր խորհրդատվական ուղեցույցները ՄԱԿ-ի, ԵԱԿ-ի, որոնք խոսում են ատելության խոսքը, ուրեմն բացառելու վերաբերյալ, հա, նպատակ ունեն պաշտպանել սոցիալական խոցելի խմբերին, միջազգային փաստաթղթերի նպատակը թույլին ուժեղից պաշտպանելն է։ Այնինչ մեր երկրում ճիշտ հակառակն է ուժեղին, այս դեպքում իշխանություն ունեցողին են պաշտպանում թույլից, հավելում է փաստաբանը։ Ընդ որում մասնագիտական այս համայնքի ներկայացուցիչները վաղուց են ահազանգում, որ Հայաստանում գործող հենց նույն քրեական օրենսգրքի հայտնի 329 ատելություն, խտրականություն, անհանդուրժողականություն կամ թշնամանք հրահրելուն, քարոզելուն ուղղված հրապարակային խոսքի, ինչպես նաև այդ նպատակով նյութեր կամ առարկաներ տարածելու մասին օրենքն իրավապահ համակարգն ըստ նպատակահարմարության է գործածում։ Բայց մինչև սա հիշենք քրեական հանցագործություն դարձած վիրավորանքը։ Մենք ունեցանք քրեական գործերի 2 տասնյակից ավելի այսպիսի նախադեպեր, որոնք բացառապես հարուցված էին վարչապետի նկատմամբ ատելություն եւ նաեւ սպառնալիք հնչեցնելու շրջանակներում։ Այլ անձանց, որոնք ունեցել են լրջագույն թիրախավորում, այդ թվում նաև իշխանություն կրողների կողմից թիրախավորվել են, որևէ քրեական գործ չի հարուցվել։ Դարձ ի շրջանս յուր մասնագետների ասած հիմա էլ ըստ նպատակահարմարության կիրառվող ատելության խոսքի տարածման 329 հոդված։ Չէին կարող հանրության շրջանում այսպես անհանդուրժողականության կամ ուրեմն ատելության բան բորբոքել հանրության շրջանում իշխանական պատգամավորների նկատմամբ։ Իրենց կողմից հրահրված ատելության եւ անհանդուրժողականության խոսքի նկատմամբ իրավապահներ ունեցան ըմբռնող վերաբերմունք։ Ատելություն, խտրականություն, անհանդուրժողականություն կամ թշնամանք հրահրելու, քարոզելու հատկանիշներով 2022-ից 24 թվականների ընթացքում նախաձեռնվել է 44 քրեական վարույթ, որից 34-ը նախորդ տարվա հուլիսի դրությամբ եղել է նախաքննության փուլում։ Այս թվի մեջ ի դեպ մտնում են նաև նախկին քրեական օրենսգրքով հարուցված վարույթները։ Սրանցից նորություն չկա։ 2024-ի գրեթե նույն ժամանակահատվածի տվյալներով այս խնդրով դատարանները միայն 8 գործ են քննել, որից 5-ն այս կամ այն կերպ առնչվում են իշխող կուսակցության հետ։ Թիրախավորվել են ՔՊ-ն, նրա անդամներն ու համակիրները։ Ատելության խոսքի եւ վիրավորանքի սահմանն այնուամենայնիվ շատ նուրբ է, սա մասնագետների գնահատմամբ, բայց ով է այն սահմանապահը, որն ուշադրություն պիտի դարձնի դրան, հատկապես երբ իր նպատակները փոքր-ինչ այլ են եւ այնպես չէ, որ բոլորի նկատմամբ խիստ ուշադիր է։ Խնդրին նայենք հակառակ դիտանկյունից, իսկ ինչու եք իմ ասածից վիրավորվել կամ համարել, թե թիրախավորվել եք։ Ես ընդհանրապես նման միտում չեմ ունեցել։ Սա օրինակ դատարաններում կարող է պատասխանող կամ մեղադրվող կողմի հիմնավորումը լինել, չէ՞ որ ամեն մարդ ունի նաև իր աշխարհընկալումը, հայացքները։ Չմոռանանք, ամենաբարձր մակարդակով ասվեց, Հայաստանում մարդուն ամենավատ տարբերակով խոցելու համար ասում են թուրք, իսկ վարչապետն օրինակ դրանից չի վիրավորվում։ Եթե անձամբ չասեր, ինչպես էր հանրությունը տեղեկանալու։ Իդեպ լրագրողին վիրավորած չլինելու իր հիմնավորումը նաև Անդրանիկ Քոչարյանն ունի։ Խոսքը վերաբերվել է խոսքի մակրությանը։ Պարզ էր դա։ Եթե դուք սխալ բան եք հասկացել, ամեն մարդ մտածում է իր փչացվածության աստիճանով։ Դատական պրակտիկան ոնց է որոշվում, անձը ունի նման միտում, թե ոչ։ Դա շատ պարզ կարելի է հասկանալ զուտ նրանով, որ եթե անձը չի ունեցել նման միտում, հետևաբար ինքը պետք է ներողություն խնդրի եւ նույն հրապարակային ձևով ներողություն խնդրի եւ նույն հրապարակային ձևով հերքի։ Խորհրդարանում էթիկայի հանձնաժողով ձևավորելու եւ պաշտպանական հանձնաժողովի նախագահի վարկը քննության առնելու համար ի դեպ շուրջ 170 լրագրողի ստորագրություն է հավաքվել։ Այս հանձնաժողովը, որին սիրելի միջազգային գործընկերները առանցքային կարևորություն են վերապահում, 2018-ի արտահերթ ընտրություններից հետո ձևավորված ոչ նախորդ, ոչ էլ այս խորհրդարանում չի եղել, բայց ավելի վաղ, մինչև 2018-ը քննության է առել անգամ հավուղեղ ու լակոտ բառերն արտաբերած իշխանականի վարքը։ Ամեն դեպքում ատելության խոսքը մասնագետների դիտարկմամբ անհրաժեշտ է հաղթահարել նախ համերաշխության օրակարգ ունենալով, նաև կրթության միջոցով, բայց առաջին հերթին միասնական չափանիշներ ու մոտեցումներ են մեզ անհրաժեշտ,
որ նաև ցեղասպանություն տեսած տունտեղից բռնի տեղահանված արցախցիներին Ղարաբաղցի ջարդարար անվանողներն էլ իրենց գնահատականը ստանան։ Ոչ թե միայն այդպես էլ չհասկացվող մի ամբողջ ժողովրդի 30-ամյա ազատագրական պայքարը իրենց իսկ երկրի կենտրոնական հրապարակում գետնին գցող ու Ղարաբաղ երգողների տեսանյութ տարածողը։ Էդուարդ Պողոսյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանգյուն։ 2020 թվականից ի վեր մեր ժողովուրդը երազում է հաղթանակների մասին։ Մեծ, փոքր, կապ չունի, կարևորը վերականգնի հավատը սեփական ուժերի նկատմամբ։ Երբ խորությամբ ուսումնասիրում ես հասարակական տրամադրությունները, պարզում ես, որ անգամ փոքրիկ հաղթանակներն են մարդկանց ապագայի նկատմամբ հավատ տալիս։ Այս առումով ամենահասանելին եւ իրատեսականը հայ մարզիկների հաղթանակներն են։ Հանրությունը շունչը պահած հետևում է մերոնց եզրափակիչ ելույթներին, կլինի ծանրաձողին վերջին մոտեցումը, հունահռոմեական ոճի իմշամարտի վերջին գոտեմարտը։ Այո, մեզ հաղթանակներ են պետք, որոնց շնորհիվ ժողովուրդը կողի մեջ կգիտակցի, որ ցանկացած պարտությանը հետևելու է հաղթանակը։ Ցավոք ֆուտբոլում պարտություն է հետևում։ Ու չկա հույս, որ անհաջողությունների անիվը մի օր կանգ է առնելու։ Հայաստանի ազգային հավաքականի ֆուտբոլիստներին հասարակությունը նույն կերպ է աջակցում, բայց դա չի օգնում, որ մարզադաշտում հաջողություններ գրանցվեն։ Վրաստանի հավաքականից սեփական դաշտում 0-3 հաշվով կրած պարտությունը թվում էր ամենավատ արդյունքն է վերջին շրջանում, բայց ոչ։ Օրեր անց Թբիլիսիի Դինամո արենայում տեղի ունեցածը ողբերգություն էր հայ ֆուտբոլիստների եւ ֆուտբոլասերների համար։ 6-1։ Facebook-ում մի տեսանյութ տեսա, խաղի ավարտին մեր հավաքականի տղաները մոտեցել էին հայ մարզասերներին։ Իսկապես հուզիչ տեսարան էր։ Տղաները գլխիկոր կանգնած, իսկ պարտությունից թևաթափ եղած երկրպագուները «Տղեկ, ձեր ցավը տանենք մենք» ասելով քաջալերում էին ազգային հավաքականի ֆուտբոլիստներին։ Նաև կոչ էին անում, այլևս չլռել, բարձրաձայնել խնդիրների, այդ թվում ֆեդերացիայի անարդյունավետ աշխատանքի մասին։ Դեռ նախորդ տարի ֆուտբոլասերները ակցիաներ էին իրականացնում մայրաքաղաքում, պահանջելով Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի հրաժարականը։ Վերջին շրջանում Մելիք Բեկյանի հրաժարականի պահանջով անգամ խաղադաշտ էին դուրս գալիս։ Թբիլիսիում խայտարակ պարտությունից հետո Մելիք Բեկյանը ընդամենը ներողություն խնդրեց, հերթական անգամ խոստանալով լուծել խնդիրները, թե բա ամիսներ անց հավաքականը կներկայանա միանգամայն այլ տեսքով։ Ոլորտի մասնագետները թերահավատ են ու համոզված են, որ խնդիրները հնարավոր չէ մի քանի ամսում լուծել։ Որակյալ ազգային հավաքական ունենալու համար անհրաժեշտ է զարգացնել մանկապատանեկան ֆուտբոլը, իսկ դրա համար տարիներ են պետք, հատկապես եթե հաշվի առնենք փաստը, որ այդ ուղղությամբ անհրաժեշտ քայլեր չեն ձեռնարկվում։ Սուր թեման հայկական ֆուտբոլի առջև ծառացած խնդիրներն են։ Հյուրը հայկական առաջին ճակատի ՖԱՖ-ի հիմնադիր անդամ Սերգեյ Ջանջոյանը։ Նոր մարզիչը բավականին ուշ միացավ թիմին։ Ուզում եմ ներողություն խնդրեմ հայ ժողովրդից, հայ երկրպագուներից։ Խնդիրը ֆեդերացիայի մեջ է, ասեք տղեր։ Դուք մեր ֆուտբոլը քանդում եք։ Ամենը վատն այն է, որ հույսն ու հավատն է մարում։ Ներողություն եմ խնդրում հանրությունից։ 73 թվի խաղերը չէ, այնի ուրիշ է։ Այնի հպարտանալու տեղ ունենք։ Ինչպես եք գնահատում Հայաստանի ազգային հավաքականի վերջին հանդիպումները։ Ծայրահեղ վատ, հենց իհարկե այս ամեն ինչը ունի շատ նախապատմություններ ու կարելի է ասել, որ ինչ որ չափով արդեն օրինաչափություն է դառնում մեր բացասական ելույթները, որովհետև չի կարող մի երկրում տարբեր տարիքային հավաքականները խաղան անհաջող կրեն ջախջախիչ պարտություններ, իսկ ազգային հավաքականը խաղը հաջող դուրս գա կամ պայքարի Եվրոպայի ուղեգրի համար։ Դա նոնսենս է եւ կարծում եմ ժամանակն է եկել, որ արդեն բաց խոսանք խնդիրների մասին, այն մոտեցումը, որ ֆեդերացիան ունի արագ հաջողության հասնելու հնարավոր դրսի դպրոցներից ֆուտբոլիստներ ներգրավելով արագ ինչ-որ դրական արդյունք ցույց տալու, դա արդեն ձախողված է եւ ինքս եկել եմ եզրակացության, եզրահանգման, որ
անհրաժեշտ է մեզ մի հատ ինչ-որ պաուզա վերցնել, կենտրոնանալ, մենք մեր դեմ արդար պարզ խոսենք, ինչ ունենք այսօր, ինչ վիճակում է մեր ֆուտբոլը ու մի քիչ ավելի ռեալիստիկ լինենք։ Վրաստանի հավաքականի հետ պատասխան խաղից առաջ Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Ջոն Բանցխիպը որոշեց Հրանտ Լեոն Ռանոսին հեռացնել ընտրալու կազմից վերջինի ներկայացրած վերջնագրի պատճառով։ Ինչպես է ՖԱՖ-ը վերաբերվում երևույթին։ Միանշանակ շատ բացասական եւ տգեղ է եւ հնարավոր վատ իրադարձություններից, որ կարող է թմի ներսում լինել, անմիջապես խաղից առաջ ինչ-որ խմորումներ, ինչ-որ սկանդալային հայտարարություններ, ֆան շարժումը խաղից առաջ նույնիսկ մեկնաբանություն չարեց այս հարցի հետ կապված, որովհետև այս հարցը շարքել խաղից առաջ դա ուղղակի ոնց որ կրակի մեջ յուղ լցնես, բենզին լցնես, պետք չէր։ Այս խաղից հետո արդեն պետք է խոսել, իհարկե պետք է խոսել, ինչու այս ամենը չկանխվեց կամ լավ հայտարարվեց, մարզիչը տենց մի քանի օր առաջ հայտարարեց Սարգիս Ադամյանը չի ցանկանում հանդես գալ հավաքականում եւ այլևս չի հրավիրվելու հավաքական։ Ով խորացավ այդ հարցի շուրջ։ Շատերը դժգոհ են Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզչի պաշտոնում Ջոն Վանցխիպի նշանակումից։ Ինչու եւ ձեր կարծիքով ինչպիսի մարզիչ պետք է նշանակվեր։ Մենք պետք է նախ գնահատենք ինչն է մեր նպատակը։ Ինչ ունենք մենք այսօրվա դրությամբ։ Այսօրվա դրությամբ մենք հստակ չգիտենք ինչ կազմ ունենք։ Հստակ չգիտենք ուր են գնում։ Դրանից ելնելով ինչ առաջադրանքներ պետք է տալ մարզչին, ինչ մարզիչ է մեզ անհրաժեշտ։ Ես միշտ արդեն 2-3 տարի ասում եմ, որ Եղիշե Մելիքյանը, մեր հայազգի մարզիչ, ինքը արդեն աճել է այն մակարդակի, որ իր խարակտերով, իր փորձով եւ իր գիտելիքներով կարող է համախմբել մեր հավաքականը։ Ֆեդերացիան իհարկե այդպիսի քայլի չի գնա, որովհետեւ ինչ որ ասած փոքրոգի բան կա, ինչ որ կոնֆլիկտային իրավիճակ կա, դրա պատճառով մենք չենք ընտրի լավը, կընտրենք նրան, ով այս վիճակում կգլխավորի հավաքականը, բայց այս վիճակում հավաքականը լուրջ մարզիչը չէր գրեթե, որովհետև կա ռեպուտացիոն ռիսկ մարզիչների կողմից։ Նրանք լուրջ մարզիչը գնահատում է ուր է գալիս, ինչ հնարավորություններով, տակի հնարավոր ռեսուրսները, այսօր դրությամբ ակնկալել, որ շատ լուրջ մարզիչ կգա մեր սահմանափակ նաև բյուջեով, դա ուղղակի տենց երասկոտ ինչ-որ վիճակ է։ Որոնք են Հայաստանի ազգային հավաքականի անհաջողությունների գլխավոր պատճառները։ Մեր ֆան շարժումը չենք խորանում ազգային հավաքականի ներկա անհաջողությունների մեջ։ Մենք ավելի խորացած ենք այն իրավիճակով, թե ինչ է կատարվում նույն մանկապատանեկան ֆուտբոլում եւ դրա շուրջ։ Դա, ինչպես նշեցի, անմիջական կապ ունի եւ բաղադրիչն է այն անհաջողությունների, որ կատարվում է ազգային հավաքականում։ Այսինքն մենք գնում ենք արագ արդյունքի հետևից, մենք գնում ենք դրսում պարապած մի ինչ-որ արդյունքի ասած ֆուտբոլիստներ ներգրավելու հավաքական ճանապարհով եւ չունենք Հայաստանից տված ֆուտբոլիստներ, եթե հիշենք նույն Երևանյան Վրաստանի դեմ խաղում քանի ֆուտբոլիստներ, 3-ներ, եթե ճիշտ եմ հիշում, ովքեր Հայաստանից են եւ 3-ից ոչ մեկ ներկային կազմում 3-ից ոչ մեկ այս ֆեդերացիայի օրոք չէր, որ ընդգրկվել էին ազգային հավաքական։ Հայաստանում մանկապատանեկան ֆուտբոլը զարգանում է։ Այս ֆեդերացիայի գալուց հետո մենք հույսեր ենք ապում առաջին հերթին մանկապատանեկան ֆուտբոլի զարգացման շուրջ։ Արմեն Մելիքբեկյանը ուներ լավ ծրագիր, որը ուղղակի մնաց թղթի վրա, կամ շատ փոքր տոկոսով, մի քանի տոկոսով իրագործվեց։ Այդ ծրագրի իրագործման արդյունքում արդեն այս ժամանակահատվածում մենք կարող ենք տեսնել ինչ որ արդյունքներ, բայց այն խնդիրները, այն ծրագրերը, խոստումները, որ նա տվել էր, ոչ մեկ կյանքի չկոչվեց։ Դրանք էին ռազմավարական ուղղվածության ծրագրեր եւ ուղղակի ազգային ծրագրի մեջ սահմանված 700
փոքր դաշտ ամբողջ հանրապետությունով մեկ Խինես Մելենդես տեխնիկական տնօրեն աշխարհարչակ ներգրավում մեր հայկական ֆուտբոլում, ով գալով մեզ մոտ 2 տարվա մեջ գրեց ծրագիր մեծ շատ մեծ տենց աշխատավարձ ստանալով, որ այսօր ոչ մի ակումբ, ոչ մի մանկապատանեկան դպրոց չի իրագործում։ Երկրպագուներն ու որոշ ակումբներ պահանջում են Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի հրաժարականը։ Ինչու Արմեն Մելիք-Բեկյանը հրաժարական չի տալիս եւ ում եք տեսնում ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի պաշտոնում։ Թե ինչու Մելիք-Բեկյանը հրաժարական չի տալիս, դա ինձ համար մեկ անակնկալ է։ Ես միշտ մտածել եմ, որտեղ նա է հանդիպումների ժամանակ ասել, ես իրավիճակից հետո պատրաստվում գնամ, ես մի գործը սանեմ, պատրաստվում եմ գնամ, հոգնեմ եւ այլ, բայց այս ամեն ինչից հետո երբ որ նա հրաժարական չի տալի կարճել է աթոռից, դա իմ համար անակնկալ է, հարցեր կան, որոնց պատասխանները կարծում եմ մենք ավելի ուշ կիմանանք։ Կարծում եմ, որ ամեն դեպքում Մելիք-Բեկյանի գնալը ժամանակի հարց է, այստեղ գալիս է ով ում եք տեսնում հարցրեցիք, դա ամենակարևորն է, մենք ասել ենք այս պրոցեսը սկսում ենք 2 փուլով, առաջի փուլը, որ այս ֆեդերացիայի նախագահ գնա, երկրորդ փուլում մենք ունենք շատ մեծ ահռելի աշխատանք իրականացնելու, դա առողջացումն է, մենք ասել ենք, որ անուններ չենք տեսնում, և անուններ մենք չենք ասելու, մեր համար կա պրիորիտետ, որ չլինեն ակումբներից ներկայացուցիչներ, որ ունեցել ենք տենց նախադեպ ժամանակին, որ ֆեդերացիայի նախագահ մեկ ակումբից էր եւ ինչ-որ առավելություններ հասնում էր մեկ ակումբի, մենք տեսնում ենք ծրագիր, համակարգի փոփոխություն, ամենակարևոր մեր գործառույթը մյուս փուլում պետք է լինի համակարգի փոփոխությունը։ Մեկին մի, մեկին հազարումի։ Միջնադարյան հայ բանաստեղծ Ֆրիկի հայտնի այս խոսքը եկավ մտքից, երբ ծանոթացա խեղված ճակատագրեր էջի հերթական հերոսի պատմությանը։ Երկաթգծերի անմիջապես կողքին, փոքրիկ մի տնակում, 2 երեխաների հետ բառացիորեն գոյություն է քարշ տալիս Անահիտը։ Հազվադեպ ենք անդրադառնում ընտանիքների, որոնց մասին այլ հարթակներում արդեն բարձրաձայնել են, մտածելով, որ ազնիվ է, եթե այլ մարդու անդրադառնանք, որպեսզի ոչ ոք անօգնական չմնա, բայց այս անգամ իրավիճակը այլ է։ Այո, ընտանիքը բառացիորեն գոյության կռիվ է տալիս։ Անահիտը բաժանվել է ամուսնուց, որովհետև ստիպել է ազատվել երկրորդ երեխայից։ Կինը տուրք չի տվել այդ անմարդկային պահանջին, վերջին էլ հեռացել է, թողնելով կնոջն ու երեխաներին ծայրահեղ աղքատության մեջ։ Անահիտը չի աշխատում, որովհետև երեխաներին խնամող չկա։ Ընտանիքը ընդամենը 33,000 դրամ նպաստի հույսին է։ Այո, ճիշտ լսեցիք։ Կինը հեկեկալով պատմել է, թե երեխաները մշտապես թերսնվում են, որ ինքը այլևս իզորու չէ միաժամանակ և կին, և տղամարդ լինել։ Գիտեք, մեր գործունեության ընթացքում տասնյակ ընտանիքների ենք հանդիպել, որոնք խղճահարություն առաջացնելու համար սոված օրերի մասին տարատեսակ լեգենդներ են հորինել, բայց հավատացեք, սա այդ դեպքը չէ։ Չնայած ինչ եմ ասում հավատացեք։ Ինքներդ կտեսնեք ու կհասկանաք, որ մենք բոլորով պետք է ստանձնենք երեխաների հայրցնող լինելու դերը, ու դժվարություններից հյուծված նրանց ձեռքերը բռնած ցույց տանք, որ քանդված տնակի պատերից այն կողմել կյանք կա։ Այժմ Սվետլանա Ավդիշյանի «Հավատու ուշ, սպասումը ցավ» տեսանյութը։ Փոքրիկ Անգելինայի համար երկաթգծերը ոչ միայն վտանգավոր չեն, այլև բակի միակ խաղահրապարակն ու սիրած զբաղմունքն են։ Գծերի վրա բարձրանալուն պես արկածախնդիր այս աղջնակի աչքերը վառվում են, լայնորեն բացում է թևերն ու ազատություն շնչում։ Մի պահ իրեն ֆիլմի հերոսուհի է զգում։ Ես շատ եմ սիրում գծերի վրա քայլել, քամին գալիս է զբոսնում ես։ Գնացքի գծերի վրա այսպես բարձրանում է ամեն օր, միայն թե մայրիկի աչքից հեռու, թաքուն, որ հանկարծ չտեսնի ու չբարկանա։ Քույր ու եղբայր իրենց օրվա մեծ մասը հենց այս վտանգավոր տարածքում են անցկացնում։ Դղրդյունը, որ ցանկացած մարդու մոտ սարսափ կառաջացներ, այս ընտանիքի համար վերածվել է առօրյա աղմուկի։ Երկաթգծերը իրենց տնակից մի քանի ոտք հեռավորության վրա են, դեմ դիմաց։ Արագընթաց գնացքն էլ այստեղով ամեն օր է անցնում ու երեխաների կյանքի համար լուրջ վտանգ ստեղծում։
Մի անգամ արդեն մայրը փոքրիկ որդուն գնացքի տակ ընկնելուց հրաշքով է փրկել։ Մի անգամ գնացք այս ճանապարհով այսպես գալիս էր, շատ արագ էր գալիս, փոքրիկ տղաս դրսում խաղում էր։ Այդ բանը չհասցրեցի, սենց մի անգամից երեխես մնում էր գնացքի տակ, մի կերպ երեխուն բռնեցի, վարորդին ասի խնդրում եմ, էլի, փոքր երեխաներ կան, մի փոքր դանդաղ եկեք, էլի։ 29-ամյա Անահիտը իր երկու անչափահասներին այս պայմաններում լքված, աղտոտված ու վտանգավոր միջավայրում է մեծացնում։ Ընտանիքը այս վայրում է հայտնվել, երբ տարիներ առաջ տնակը նրանց մի բարերար է հատկացրել։ Պայմաններ չկա, շատ տանջվելով եմ ապրում, ամեն ինչ մի կերպ եմ հասցնում, առնետների հետ ապրելով, կյանքի հետ կռվելով, Աստծուն խնդրելով ապրում եմ էլի։ Ես ու մաման ու ապերիկս պարկած ենք, պուճումուկը հելելա իմ ու մամայի ու հողոյի վրեն։ Ինչ է կարել։ Մաման հելելա ստիկով սատկացրել է, այդ մուկը փոխել է։ Իսկ դու շատ փոխեցար։ Այո։ Գիշերը քնած ենք, փոքր ձագեր էլի կռիսի, բարձացել էր անկողնու վրա, երեխա մտածեց իրա վրա, բայց անկողնու կողքն էր։ Հենց կառավատի տակն է։ Հարևանի խնդրեցի, շշեր բերեցինք, բանկաներ ջարդեցինք, այդ պոլերը փակեցինք, բայց էլի մտնում են, մտածեցինք տենց անենք, գումար չունեմ, որ վերանորոգեմ, ոչ էլ կարող եմ։ Տան պայմաններն իսկապես անմխիթար են, հատակը փտած, ամենուր մեծ անցքեր ու առնետներ։ Չկան կենցաղային տարական պայմաններ, փոխարենը բազում իրերի անհրաժեշտություն կա։ Շատ կուզենայի տնակս վերանորոգվեր, գոնե մասնակի չափով էլի, պահարան, բան, ոչ մի բան այստեղ կարող եք մտնել նայել, չունեմ շոր է տոպրակների մեջ, կառավաթը լրիվ ջարդված փոքր կառավաթա երեխաներդ այդտեղ եմ քնում։ Անահիտի ամուսինն իր երջանկությունը ուրիշ կնոջ գրկում է փնտրել ու գտել, լքել է ընտանիքին ու տեղափոխվել արտերկիր, երբ կինը երկրորդ բալիկով հղիության 7-րդ ամսում էր։ Արդեն մի քանի տարի է կինն ամուսնուց լուր չունի, տղամարդն իր երեխաներին անգամ ֆինանսապես չի աջակցում։ Ինքը արդեն ուներ ընկերուհի, ու այդ աղջկա դե շփվում, որից որից տեղյակ չէի։ Հետո արդեն գործը հասավ նրան, որ ինքը պետք է այդ կնոջ հետ գնար։ Ու մի գիշերվա մեջ այդ ամեն ինչը որոշված էր, արդեն ինքը ի սկզբանե երևի թե որոշել էր, փաստաթղթերը բանը վերցրեց ու գնաց։ Պապայից ես նեղացել եմ։ Մամային ասում եմ մամա զանգի, մաման ասում է ես նեղացել եմ պապայից։ Մաման համարը չունի որ զանգի։ Ամուսնու գնալուց հետո կյանքն Անահիտի համար ավելի է բարդացել։ Ընտանիքի բեռը մնացել է միայն իր ուսերին։ Ստացած 33,000 դրամ նպաստով էլ հազիվ կարողանում է կոմունալ ծախսերը հոգալ։ Հավաքարարի աշխատանք եմ կատարել, այգեգործություն եմ կատարել, տան մաքրման աշխատանքներ։ Ամեն աշխատանք էլ արել եմ, այնպես չի էլի որ չեմ արել։ Չեմ սպասել իմ երեխեքը տղամարդ ունման հավասար տանջվել են, որ իմ երեխեքը գոնե օրվա հաց ունենան էլի։ Հիմա սենց այս բանը որ միած սենց ակնթարթա, որ իրոք էլ չեմ կարողանում, էլ ուժը ես լրիվ սպառվել է, թե հոգեպես, թե մարմնով, թե իմ ուժերով, իրոք էլ չեմ կարողանում։ Անահիտն այս ընթացքում շատ բարդությունների է բախվել։ Ամենացավոտը հիշելի սարցունքները զսպել չի կարողանում։ 8 ամսական հղի է եղել, երբ երեխաների օրվա մի կտոր հացի համար ծանր ֆիզիկական աշխատանք է կատարել։ Երկաթ է հավաքել ու հանձնել, բայց սառնասիրտ մարդիկ խաբելով հղի կնոջը գումարի չնչին մասն են վճարել։ Տղայովս 8 ամսական հղի էի, դրա 300 կիլո երկաթ հանձնեցի, որ կիլոն 65 դրամ էր, ինձ տվեցին 3000 դրամ գումար։ Մարդիկ տեսան, որ կաշկան քշելով ոնց եմ այդ վիճակով տանում, իրոք հիշում եմ այսօրվան, մի հատ մարդ փողոցում պատահական կանգնեց մեքենայով, աղջիկ ջան մոտիկացի չմոտիկացա, ինքը մեքենայից դուրս եկավ, հանեց 1000 դրամ տվեց, ասեց հալա լրնի քեզ։ Իրոք անկեղծորեն եմ ասում, շատ սենց հիշում եմ, հանեց 1000 դրամ տվեց, ասեց աղջիկ ջան, ես գումար վերցրա, մի նպատակի կծառայի։ Օրեր են լինում, երբ մարդիկ տեսնելով ընտանիքի սոցիալական ծանր վիճակը փորձում են մի փոքր օգնել սննդի, հագուստի, գումարի տեսքով։ Մարդիկ կան գալիս են այս պայմաններում, տեսնում են, ասում են երեխաներ դար հովտ, հատուկ տեղ։ Ես այդ երեխային տանեմ այնտեղ, ես տանջվում եմ այսօր, ապրում եմ այս երկու երեխեքի համար, ինչ որ էլ մեկը չկա, որ ես իր համար ապրեմ։ Հա մի օր լավ են ուտում, մի օր վատ են ուտում, բայց իմ մոտ են ելնում։ Երեխեն այսօր ինչի՞ց է եթիմ, մորից չէ։ Հա տղամարդը հայրը չկա, բայց մայրը կա, չէ, ես իրանց համ մայր եմ, համ հայր եմ։ Բարերարների օժանդակությամբ Անահիտը նոր է վիրահատվել։ Տեսողության հետ կապված խնդրի պատճառով մշտական աշխատանք չէր կարողանում գտնել։ Հիմա արդեն վերականգնողական փուլում է, բայց բժիշկը դեռևս ծանր աշխատանքներ կատարել չի թույլատրում։ Տեսողությանս պատճառով գնացքին ընկել եմ, ես գլխից էս սպին է տեղից այլ է եղել։
մոտ ժամանակ որ դուրս եմ եկել, խանութ պետք է գնայի, այդ սպին այդտեղից առաջացել։ Այն ժամանակ գրեթե ընդհանրապես չէի տեսնում, հիմա տեսնում եմ։ Այս տան բոլոր անկյուններում սրբապատկերներ կգտնես, որոնց առաջ տանտիրուհին ամեն աստծո օր իր աղոթքն է անում ու զրուցում Բարձրյալի հետ։ Հայր, որ երկինքս ես, սուպ եղեչանում նքո։ Նկարով չի մարդու հավատքը, բայց ես սիրում եմ սրբի մի անկյուն ունենամ։ Կոնկրետ այս երկու նկարներն են իմ սրբի անկյուններն են էլի։ Իսկ հաճախ եք խոսում հետը։ Մտքումս շատ, իմ աղջկան էլ սովորացրել եմ, հայր մեր աղոթքը գիտի, ինքն էլ իմ աղջիկն է շատ մեծ հավատք ունի, որ մտքիս մեջ ասենք աղոթում եմ, ես Աստծու հետ խոսում եմ, ձեռքերս աղոթքին դիմանում եմ, տղաս էլ կողքս գալիս նստում ու աղոթում, ճիշտ է, չի կարողանում խոսալ, բայց ուզում է այդ երեխին սովորի։ Վերջին աղոթքն էլ որդու համար էր։ Անահիտը Բարձրյալից որդու համար ապաքինում է խնդրել ու պատասխանը շատ չի ուշացել։ Այս ընտանիքը ամենօրյա գոյամարտի մեջ է, փորձում է չընկրկել ու դիմակայել կյանքի դաժան մարտահրավերներին։ Կինը անասելի զրկանքներով ու դառը քրտինքով է մեծացնում երեխաներին ու խնդրում վերինից օգնել ոտքի կանգնել, որից հետո ամեն բան կանի սեփական ուժերով։ Սվետլանա Ավդիշյան, Վահան Գուլոյան, Սուրանգյուն։ Թողարկման երկրորդ հատվածում կներկայացնենք։ Պատմում են դժգոհում, թե որքան ուշացումով շտապօգնության մեքենան հասավ վիրավորին։ Խալին ավելի շուտ չէր ասի քան աշտարակը։ Քարտեզի վրա ցույց է տալիս, թե հիմա ինչպես են աշխատում շտապ բուժօգնության խմբերը մարզերում։ Ինքը ստեղից պիտի գա, հասնի ստեղ։ Ապարանը պիշնի հենակ սպասարկեն։ Մինչև միասնական նոր համակարգի ներդրումը ավելի արագ էին արձագանքում կանչերին։ Լոկատոր համակարգով ունենում են խնդիրներ։ Լուրջ խնդիր է նաև, երբ դիակների տեղափոխություն է իրականացնում։ Մի քանի ժամ պետք է կանգնի, անցնի սանիտարական մշակում։ Ինչու են շարունակվում միջադեպերը։ Ողհամանով հարվածել է, իրենց մոտեցա շտապօգնության աշխատակցին։ Տեսնես մի օր պաշտոնյաները կընկալեն այն պարզ ճշմարտությունը, որ կենսական նշանակության ոլորտներում նորարարությունների դեպքում լավ է 107 անգամ չափել եւ նոր միայն կտրել, քանի որ չմշակված, չթեստավորված նորարարությունները հազարավոր մարդկանց համար կարող են անդառնալի հետևանքներ ունենալ։ Շտապօգնության կենտրոնացված կարգավորման համակարգ։ Ինչ խոսք, լավ է հնչում։ Իրավասուները ոչ վաղ անցյալում խոստանում են, թե նորաստեղծ կենտրոնի միջոցով հնարավոր կլինի ավելի օպերատիվորեն ընդունել, մշակել եւ համապատասխան բրիգադներին փոխանցել ստացված կանչերը, վերահսկել դրանց ընթացքը, հետևել մեքենաների տեղաշարժին, կանչի վայր ուղղորդել մոտակա շտապօգնության ազատ բրիգադներ։ Մի խոսքով, վստահեցնում են, թե շտապօգնության աշխատանքի որակը ակնհայտորեն բարելավելու է։ Ցավոք, այս դեպքում եւս պետք է հիշեմ, վաղուց արդեն դասական դարձած ուզում էինք ավելի լավ, ստացվեց ինչպես միշտ արտահայտությունը։ Անցնող օրերին բարեկներն ու ֆոտոլրագրող Գագիկ Շամչյանը մի քանի դեպք են արձանագրել, երբ ավտովթարներից տուժած անձինք ստիպված են եղել տևական ժամանակ սպասել, թե երբ կհասնեն շտապօգնության բրիգադները։ Ավելին, քիչ անց ներկայացվող դեպքերից մեկը ողբերգական ավարտ է ունեցել։ Բանն այն է, որ մարմնական ծանր վնասվածքներ ստացած ուղևորին շտապօգնությունը, կրկնում եմ, շտապօգնությունը օգնության է ասել դեպքից 1 ժամ անց, ինչ հետևանքով վերջինը մահացել է։ Ասում եք շտապօգնության աշխատանքի որակը ակնհայտորեն բարելավելու է։ Հիմա հատուկ առողջապահության ոլորտը համակարգող պաշտոնյաների համար։ Սրտի կաթվածի դեպքում որոշիչ է համարվում առաջին 5-ից 10 րոպեն, քանի որ սրտամկանը առանց թթվածնի չի աշխատում։ Եթե շտապօգնությունը տեղ հասնի առաջին 10 րոպեում, հնարավոր է կյանքը փրկել։ Եթե հասնում են 15+ րոպե ուշացումով, սրտի կանգը անշրջելի է։ Ծայրահեղ ծանր տրավմաների հետևանքով արյունահոսության դեպքում որոշիչ է 5-ից 7 րոպեն։ Եթե շտապօգնությունը տեղ հասնի հենց այդքան ժամանակում, կարող է արյունը կանգնեցնել ու կյանք փրկել։ Մեղվի խայթոցից ալերգիկ շոկ տանող մարդուն, եթե 5 րոպեում շնչուղին բացող չլինի, անձը կարող է մահանալ։ Մինչդեռ ներկայում, եթե փորձեք զանգահարել շտապօգնության միասնական կայան, օպերատորը մի տևական ժամանակ դետալներ կճշտի, թե որ քաղաքից է զանգը, որ մեքենան է հասանելի եւ այլն եւ այլն։ Իհարկե, շտապօգնության աշխատանքի որակը բարելավել է։ Մինչդեռ, եթե նոր մոդելը ներդրվեր բոլոր ռիսկերն ու հետևանքները խորապես ուսումնասիրելուց հետո, ողբերգություններից հնարավոր կլիներ խուսափել։ Նայիրի Մուրադյանի տեսանյութը վերնագրել ենք նորից ձախողում։
Գյումրի-Երևան ավտոճանապարհին Երևան մեկնելիս Lexus մակնիշի ավտոմեքենան 54-րդ կիլոմետր հատվածում բախվել էր ցուցանակներին, բետոնե արգելապատնեշներին, մի քանի պտույտ տալով շրջվել։ Մեքենան ջարդուփշուր էր եղել, հոմապակին կոտրելով մեքենայի սրահից մի քանի մետր այն կողմ դուրս էր շպրտել վարորդին։ Արտակարգ պատարի դեպքի վայրում քաղաքացիները պարեկները պատմում են դժգոհում, թե որքան ուշացումով շտապօգնության մեքենան հասավ ծայրահեղ ծանր վիճակում գտնվող վիրավորին, նրան հիվանդանոց հասցնելու համար։ Կարիք տալեն աշտարքի հիվանդանոց, չեմ հասկանում, Թալին ավելի մոտիկ չէր, քան բան։ Ձևը փոխվել է, տեսի։ Օկտեյով են գալի, իրանք օկտեյ ունեն, զանգում ես էլ հիվանդանոցը չի ուղղում։ Բայց Թալինը ավելի շուտ չէր հասցի, քան աշտարակը։ Թալինը 2 րոպեում կհասցի։ Հիվանդին օգնության հասածները անտրամաբանական են համարում, եթե վիրավորին հասնելու ամենակարճ ճանապարհը Թալինն էր, ինչու է աշտարակի շտապօգնության բրիգադն ավելի հեռվից գալիս դեպքի վայր։ Աշտարակից ինչքան վաղտում եկավ։ Էսի էլ ոչինչ, էլի չեկավ։ Էլի մեղավ 20 րոպե չանց։ Էսի 25 րոպեում եկավ, իսկ այն վրա երթը 50 րոպե հետո նոր եկավ։ Հանրապետական շտապօգնության ծառայության տնօրենն ասում է, հիմա աշտարակում աշխատախմբերը 2-ից 3-ն են դարձել։ Սահակյանը քարտեզի վրա ցույց է տալիս, թե հիմա ինչպես են աշխատում շտապ բուժօգնության խմբերը մարզերում։ Աշտարակը, ճիշտ է, սպասարկում է օրինակի համար Արագածոտ գյուղը, Ոսկեհատ գյուղը, Ուջան գյուղը, չէ, օրինակ Սասունիկը։ Եվ աշտարակը նույնպես սպասարկում է այստեղ օրինակի համար, չգիտեմ, ջրամբարը։ Հիմա բրիգադան, աշխատախումբը, եթե գտնվում է ստեղ, դուք զանգում եք աշտարակ, ասում եք մոտեցեք մեզ ստեղ, ինքը ստեղից պիտի գա հասնի ստեղ։ Ապարանը քիշնի հենա կսպասարկի էլի։ Առողջապահության ոլորտի մասնագետը պնդում է, մինչև միասնական նոր համակարգի ներդրումը շտապօգնության աշխատակիցներն ավելի արագ էին արձագանքում կանչերին։ Եթե առաջ քաղաքացին զանգում էր, օրինակ, Գեղարքունիքի Սևան քաղաքում 103 հավաքելուց 103-ը գնում էր Սևանի ԲԿ եւ արագ Սևանի ԲԿ-ն արձագանքում էր դրան, այս պահին մենք լոկատոր համակարգով ունենում ենք խնդիրներ, որովհետեւ արդեն զանգը գնում է կենտրոն եւ կենտրոնում են մշակվում, այսինքն այդ մշակման ընթացքում պետքա կենտրոնը տեսնի ամենամոտը վթարին, որ մեքենան է կանգնած եւ այդ մեքենային կանչ տա։ Հաջող դինում են լուրջ տեխնիկական խնդիրներ, այդ կապի հետ կապված եւ ինքը չի գտնում ամենամոտ կանգնած մեքենային։ Իրանք իրենց ջուրագիր կրիչների վրա, այսինքն պլանշետների վրա ստանում են կանչը եւ անմիջապես կանչից կարող են մեկնել մեկ այլ կանչի։ Հարկ չկա վերադառնալ կայան, վերցնել թերթիկը եւ գնալ կանչի վայր։ 3-ից 4 րոպե միջինացված բանով մենք կանչի ընդունելու ու փոխանցելու ժամանակը կրճատել ենք։ Լավ, այդ դեպքում ինչու են շարունակվում հիվանդների շտապ բուժօգնություն կանչած հիվանդի հարազատների եւ շտապօգնության աշխատակիցների միջև միջադեպերը։ Շտապօգնության աշխատակիցների հետ մեր քաղաքացիները երբեմն կոնֆլիկտի մեջ են մտնում։ Օրինակ Շիրակի մարզում, Գյումրիում քաղաքացիներից մեկը հուզական զգացմունքի տակ մոխրամանով հարվածել էր, իրենց մոտեցած շտապօգնության աշխատակցին։ Միասնական համակարգի ներդրումից ավելի քան 1 տարի է անցել։ Առողջապահության ոլորտի մասնագետները սակայն այդքան էլ արդյունավետ չեն համարում նոր համակարգը։ Շատ տեխնիկական խնդիրներ լուծված չեն, այսինքն պիլոտը համարել կայացած եւ շարունակել այդ, այսպես ասած, բարեփոխումը, կարծում եմ այդքան էլ ճիշտ չի։ Տեխնիկապես հույքագրում արված չէր եւ համակարգը պատրաստ չէր այս տեխնիկական հնարավորություններով, որպեսզի այդպիսի խնդիրները լուծեն։ Հանրապետական շտապօգնության ծառայության տնօրենն էլ այն կարծիքին է, որ միասնական համակարգի շնորհիվ զանգերի կանչերի արդիականացում է տեղի ունեցել։ Մենք հստակ գիտենք որտեղից է զանգը գալիս եւ ուրա գնում։ Շատ ժամանակ բացում էր դեղարկղը եւ ընդամենը 2-3 տեսակի կարող է դեղ լիներ կամ օրինակ եմ ասում, հա, 2-3 տեսակի, բայց ներկա պահին մենք հագեցնում ենք, եթե հանրապետական շտապօգնությունն է, ուրեմն հագեցնում ենք ամբողջությամբ դեղարկղը այն բոլոր ստանդարտներով, որ չափորոշիչներով, որոնք որ կա հրամանով։ Ամիսներով օրինակ ամենակարևորագույն
պրեպարատներից մեկը, օրինակ մագնեզիումի սուլֆատը բացակայում է։ Մինչև գնողներով կազմակերպում են, բերում են, ստացվում է 2-3 ամիս շարունակ մարդիկ գնում են օրինակ զարկերական գերճնշումով հիվանդի տուն եւ այնտեղ իրենք չեն ունենում հասարակ առաջի բուժօգնության այդ պրեպարատը։ Նույն խնդիրը ունեն նարկոլոգիական անալգետիկների հետ կապված եւ կարծում եմ սա շատ ավելի լուրջ խնդիր է, որովհետեւ շտապօգնությունը հասնում է հիվանդին առանց դեղորայքի։ Լուրջ խնդիր է նաև, երբ միևնույն շտապօգնության մեքենան մի մարզից մյուսը դիակների տեղափոխություն է իրականացնում, ինչը լրացուցիչ ծանրաբեռնվածություն է առաջացնում շտապօգնության համակարգի համար։ Ըստ սանիտարական նորմերի այն մեքենան, որը դիակ է տեղափոխում կամ ենթադրենք բուժառուն մահացել է շտապօգնության մեջ, ինքը մի քանի ժամ պետք է կանգնի, անցնի սանիտարական, այսպես ասած, մշակում, նոր այնուհետև անցնի գծային աշխատանքի, որը որ այս պահին կարծում եմ այս մեքենաների քանակով չեն կարող իրականացնել։ Ֆիքսում ենք, որ ավտոպարկը շատ վատն է, օրինակի համար հա մարզերում եւ հանրապետական շտապօգնության ծառայությունը ձեռք է առել այն հնարավորությունը, որ վերանորոգումը մենք ենք իրականացնում, որովհետեւ շատ բազմաթիվ մեքենաներ կան, որոնք որ անսարք են եղել, ու մենք հիմա վերանորոգում ենք եւ տրամադրում ենք աշխատախմբերին։ Ամառային ամիսներին մայրուղիների տարբեր հատվածներում կարելի էր տեսնել հերթապահող շտապօգնության ավտոմեքենաների, որոնք որ ավելի արագ էին արձագանքում մայրուղիներում տեղի ունեցող ավտովթարներին, արտակարգ պատահարներին։ Այդ մեքենաները կանգնում էին, դա հատուկ հրամանով, այս տարի դա չեն արել, դա դադարացրել են, մենք ժամանակի կորուստ ունենում ենք։ Բազմաթիվ խնդիրներ են առաջանում նաև հիվանդներին շտապօգնության ավտոմեքենաներով հիվանդանոց տեղափոխելու ժամանակ։ Շտապօգնությունը հիվանդին ասում է, որ ես ձեզ տանում եմ այսինչ կլինիկա, եթե ուզում եք տանեմ այլ կլինիկա, պետքա դուք ինձ այսքան գումար վճարեք, դեռ չգիտեմ, 10,000, 15,000 եւ այլն, այսինքն շտապօգնության աշխատակիցները սակարկում են նաև այդ բուժծառայության հասկանալի պատճառներով, որովհետև շտապօգնության բժիշկներ ունեն սիրելի հիվանդանոցները, այնտեղ խոսում են նաև հատկատային համակարգերի մասին, որը գոյություն ունեն եւ այլն, դա իրավապահները թող զբաղվեն։ Եթե պացիենտը հրաժարվում է տեղափոխվել այդ բժշկական կենտրոն, այլ իր քմահաճույքի համար, օրինակի համար իր ցանկությամբ, հա, ուզում է մեկ այլ բժշկական կենտրոն տեղափոխվի, դա իրականացվում է վճարովի հիմունքներով։ Առողջապահության ոլորտի փորձագետը հիշեցնում է, թե որ դեպքում քաղաքացիները շտապօգնության մեքենաներով բժշկական կենտրոններ տեղափոխվելիս իրավունք ունեն օգտվել պետպատվերի ծառայություններից։ Եթե կա այնտեղ հատուկ ցուցանիշներ, որին հիվանդը համապատասխանում է, օրինակ ST էլևացիա, տրոպոնին էլ դրական է, ապա այդ հիվանդի բժշկական օգնության եւ սպասարկումը, նաեւ ստենտի տեղադրումը եւ կորոնարոգրաֆիան արվում է անվճար։ Սահակ Հակոբյան առաջիկայում նախատեսվող բարեփոխումներին է անդրադառնում։ Շտապօգնության սպասարկման օղակի մեջ ընդգրկելու են նաեւ բժշկական կենտրոնների ընդունարաններին։ Բժշկական կենտրոնի ընդունարանը արդեն իսկ ճանապարհից պատրաստ լինի, որ իր մոտ են բերում Պողոսյան Պետրոսին, որը որ տառապում է այսինչ խնդիրներով, եւ ինքը արդեն պատրաստվի ընդունարանում ընդունել այդ պացիենտին։ Վերջին շրջանում շատ են նաև շտապօգնության մեքենաներով ճանապարհատրանսպորտային պատահարները։ Նմանատիպ մի դեպք էլ տեղի էր ունեցել Մասիս քաղաքում։ Խաչմերուկներից մեկում բախվել էին Արարատի մարզի Մասիս բժշկական կենտրոնի շտապօգնության ավտոմեքենան եւ Opel Zafira Magnishի ավտոմեքենան։ Վթարի հետևանքով շտապօգնության ավտոմեքենայից բուժքույրը տեղափոխվել էր հիվանդանոց։ Նաիրի Մուրադյան, Զորաբ Քարամյան, Սուրանկյուն։ Կհանդիպենք քիչ անց։ Իրականությունն է, որ փորել են գերեզմանն ու այնտեղից հանգուցյալով դագաղը տեղափոխել այլ վայր։ Հիմի այսինքն տակը չկա, չէ, հանը տարել է։ Տնաշեն, կինը թղի է, գոնե այդ հանգամանքը հաշվի առնեիր։ Մեքենան այսօրն է ընկել, բայց զոհ չկա։ Կհարցնեք ինչու։
որովհետև երկուսն էլ ամրակապված են եղել։ 9900, հա, համարը։ Էլ կարիք կա ասելու, որ եթե գորը ամրակապված լիներ, հնարավոր է հիմա ողջ լիներ։ Այս սրա համար ենք ասում։ Այս արգելապատնեշները, որոնք ըստ էության նախատեսված են պաշտպանել մեքենաներին, իրենք են երկաթյան նժույգները անպաշտպան դարձնում։ Այգա չի, ես այգա եմ։ Մի հոգու այդ բուժօգնությունը պետք չի եղել, քանի որ մինչև բժիշկների հասնելը նրան մահացած են գտել։ Անցած շաբաթ մեկ օր տարբերությամբ Կոտայքի մարզի առավելապես հայտնի Չայնի ոլորաններ կոչվող հատվածում տեղի ունեցան պատահարներ, որոնք հավելյալ ուշադրություն սևեռեցին երթևեկի անվտանգության ամենատարածված խախտումներից մեկի չամրակապվելու վտանգավորության վրա։ Խախտում, որի մասին շատ են խոսում, սակայն քչերն են ականջալուր լինում։ Քչերի թվում է ամենագնաց Մերսեդեսի վարորդը, որը մեքենայով դուրս է եկել երթևեկելի գոտուց եւ ուշադրություն, մոտ 100 մետր գլորվելով հայտնվել ձորում։ Եթե տեսնեք մեքենայի վիճակը, միանշանակ կասեք, որ հնարավոր չէր որևէ մեկը ողջ մնար։ Համաձայն եմ, բայց արի ու տես, որ այդպես չէ։ Թե վարորդը, թե ուղևորը ողջ են մնացել ու դա շնորհիվ ամրակապվելու։ Այս դեպքից մեկ օր առաջ, ճիշտ նույն հատվածում Volkswagen-ի վարորդն է դուրս եկել երթևեկելի գոտուց ու էլի մի քանի տասնյակ մետր գլորվելով հայտնվել ձորում։ Վարորդը ամրակապված չի եղել։ Նրա դին հայտնաբերվել է մեքենայից մի քանի տասնյակ մետր հեռավորությամբ։ Գիտեք, շատ հաճախ, երբ խոսում ենք ամրակապվելու անհրաժեշտության մասին, դրան հակառակվողները փաստարկներ են բերում, թե բա եթե ամրագոտին սխալ կապել, կարող է նվազել պաշտպանությունը, եթե ամրագոտին շատ բարձր դիրքում է կամ շատ կիպ է, կարող է լուրջ վնասվածքներ պատճառվել վթարի ժամանակ, եթե մեքենան բռնկվի կամ ընկնի ջուրը, ամրագոտին կդժվարացնի ուղևորի արագ դուրս գալը։ Մի խոսքով, թեև թվարկածները ունեն որոշակի տրամաբանություն, սակայն դրանք կիրառելի են առանձին դեպքերում։ Մինչդեռ ամրակապվելու դեպքում, ինչպես տեսանք, կանխվեց վարորդի եւ ուղևորի մեքենայից դուրս շպրտվելը։ Ֆիքսելով ուղևորի մարմինը ամրագոտին նվազեցնում է նաեւ գլխի հարվածի եւ ողնաշարի լուրջ վնասվածքների հավանականությունը։ Առանց ամրագոտու ուղևորները կարող են բախվել մեքենայի սալոնին կամ միմյանց։ Մեր չեմ խոսում օրենքով սահմանված տուգանքներից խուսափելու եւ ապահովագրական ծախսերի նվազեցման մասին։ Մի խոսքով, ամրագոտու օգտագործումը շատ ավելի ապահով է, քան չամրակապվելը։ Հիշեք այս մասին։ Ու հենց վաղվանից երթևեկեք ամրակապված։ Ձեզ տանը սպասող կա։ Անցած օրերի քրեական քրոնիկոնը, արտակարգ պատահարներն ու ավտովթարները Գագիկ Շամշյանի ամրակապված նշանակում է պաշտպանված տեսանյութում։ Այ ժողովուրդ ջան, միննենց ժամանակներում ենք ապրում, որ էլ ասելու չի։ Սա խառնվել է իրար, սրբություն, հարգանք, հանդուրժողականություն ու սենց կարգի հասկացություններն արդեն գրոշի արժեք չունեն։ Սոցիալամշակութահոգեբանական անդունդում ենք հայտնվել ու չկա օգնության ձեռք։ Ավելին, անդունդի մեջ ոտքներից տակի հողը դեռ շարունակում է փախնել։ Եթե ոչ հեռավոր անցյալում, ասենք մի 10 տարի առաջ ինձ պատմեին Փարաքարում մարտի 22-ին տեղի ունեցածի մասին, երդվում եմ, չէի հավատա։ Բայց հիմա դա իրականություն է։ Իսկ իրականությունն է նա, որ փորել են գերեզմանն ու այնտեղից հանգուցյալով դագաղը տեղափոխել այլ վայր։ Եկե հանելա։ Հիմի այսինքն տակը չկա։ Չէ, հանը տարել են այնտեղ 3 օր գրին։ Բայց դե հաստատ տարել են։ Հա։ Հանը տարը թաղելա ուրիշտեղ։ Ծնողներս ասել են հորնմորս կողը չթաղես։ Լսում էի ու չէի հավատում ականջներիս։ Ասում է հանելա դագաղը ու տարելա ուրիշ տեղ։ Հանգուցյալի եղբայրն է խոսացողը, պատմում է տարիներով ձգվող ներընտանեկան վեճի մասին, ինչի հանգուցալուծումը նման կարգի սրբապիղծ ու ստոր արարքով է ավարտվել։ Եվ ուրեմն, այս տղամարդը պատմում է, որ տան հետ կապված քրոջ ու եղբոր միջև վեճ է եղել, եւ որ ծնողները իրենց տունը ժառանգել են իրեն ու հանգուցյալ քրոջը։ Եղբայրը քեն է պահել սրտում ու երբ քույրը մահացել է, եկել է սենց կարգի վրեժ ա լուծել։ Լավ, էլ չեմ մտնի մատի ու մատանու արանքը, ասեմ, որ այս տղամարդուց ագին ժամանակ է պահանջվել, մինչև գտել է քրոջ նոր հանգստավայրը։ Բա որ ստեղ բերել են, թաղել են, էսի ում գերեզմանն է։ Հիմա որտեղ է։ Այս կտոր տեղն է, ես արդեն ցնորված եմ, այդ ինչ տեսել եմ։ Բայց ուր է տեղը։ Այնտեղից բերել տեղափոխել աստեղ։ Դուք վստահ եք, որ էսա։ Միլիարդ տոկոս։ Ընդ որում, այստեղ ուշագրավը այն է, որ ըստ նույն բանախոսի, այդ նույն եղբայրը մի քանի տասնամյակ Հայաստանում չի բնակվել։ Քրոջ մահից հետո եկել է ու իր սև գործն արել։ Լավ, իսկ ինչ է մտածում ոստիկանությունը։
Տղամարդը ասում է, թե դիմել է իրավապաներին, բայց հələ ձեն-ձուն չկա։ Պարոնայք Էջմիածնի ոստիկաններ, իրար եկեք։ Նման գործեր ձեր պրակտիկայում շատ եք հանդիպել։ Հասկանում եմ, որ վերջին ժամանակահատվածում նման տականքությունները շարունակվում են, բայց դուք կոչված եք, որ դրանց դեմն առնեք, թե չէ տպավորությունը, որ ձեր դաբրոն ունեցել է, որ գնացել է նման տականքության։ Իմ ուղեղը էլ չի տեղավորվում։ Ինչի իմն է աշխատում, այ քո տունը շինվի։ Ինչ չենք տեսել, դա էլ տեսանք։ Լավ, տեղափոխվենք Լոռու մարզ, ավելի ստույգ նրա մարզկենտրոն Վանաձոր։ Այս անգամ ստեղ էի հասել ոչ թե հերթական կրիմինալ ռազմորական լուսաբանելու, այլ ավտովթար հրդեհի հետքերով։ Հիմա տեսնում եք, թե ինչպես են Լոռու հրշեջները այս ու այն կողմ վազում, փորձում րոպե առաջ մարել Toyota Camry-ում առաջացած կրակը։ Առաջին հարցը, որ բնականաբար հուզում էր, թե արդյոք ժամը 21:10-ի սահմաններում Կարեն Դեմիրճյան փողոցում ծագած այս հրդեհի ժամանակ մեքենայում մարդ է եղել։ Ասացին, որ վթարի հետևանքով 2 հոգու տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխել են հիվանդանոց, որոնց կրակի միջից դուրս են բերել քաղաքացիները։ Ստիպված եղա հարցս կրկնել, որովհետև պարզ չէր, թե ով էին այդ 2 հոգին։ Քիչ անց տեղեկացա, որ վիրավորները Toyota-ում գտնված վարորդն ու նրա ուղևորն էին, ամուսիններ, ընդ որում կինը հղի էր։ Հղի էր, որ ասեցի, նկատի չունեի, թե կնոջ կյանքին կամ պտղին վտանգ է սպառնում։ Ավելի ստույգ չգիտեմ, թե ինչ վիճակում են, ընդամենը նկատի ունեի վթարի պահը։ Այ եթե չհասցնեին րոպե առաջ այս սպիտակ, բայց սևացած նժույգից դուրս բերել նրանց, հետևանքները իրոք ողբերգական կլինեին։ Լավ, բա ի՞նչն է եղել վթարի պատճառը։ Եթե առջևի բեռնատարը կայանված է եղել, ապա Toyota-ի վարորդի անուշադրություն է։ Եթե ընթանալիս է եղել, ուրեմն Toyota-ի վարորդի կողմից անհրաժեշտ հեռավորությունը չպահպանելը։ Մի խոսքով, ինչպես գիտեք, հետևից հարվածողն է հիմնականում մեղավորը։ Սա էլ իր հերթի նշանակում է, որ մարդիկ չեն արժևորում ոչ իրենց, ոչ հարազատների կյանքը։ Տնաշեն, կինը թղի է, գոնե այդ հանգամանքը հաշվի առնեիր։ Իսկ հիմա երկու պատմություն, որոնք տրամաբանական լրիվ տարբեր ավարտներ ունեցան։ Իսկ եթե բոլոր վարորդները ականջալուր լինեն մեր հորդոր խնդրանքներին, ողբերգական ելքից հնարավոր կլիներ խուսափել։ Հիմա կասեք, Շամշան, կարճ կտրի, ինչ է եղել։ Ասեմ, անհամբեր հեռուստադիտող, ասեմ, երբևէ երթևեկել եք Չայնիի ոլորաններով, իհարկե երթևեկել եք, տեսել եք, չէ, հարևանությամբ հսկայական ձորը։ Դե հիմա պատկերացրեք, որ օրը ցերեկով ժամը 14:10-ի սահմաններում այս գոզալ ու թանկանոց Mercedes ամենագնացը դեպի Սևան ընթանալիս դուրս է գալիս երթևեկելի գոտուց եւ մոտ 100 մետր ապարաշ քարերին բախվելով մի քանի պտույտ շրջվելով հայտնվում ձորում, քարերի վրա։ Թե ինչն է եղել կատարվածի պատճառը կդժվարանամ ասել։ Այդ օրը ուժեղ անձրև էր գալիս ու բավական էր քիչ մեզ զարգացնել արագություն կարող էր կլղկոնձի տալ, բայց սա վարկածներից մեկն է։ Բացի այդ, ավելի շատ հետաքրքիր էր ոչ թե ինչի հետևանքով է այս սև նժույգը այսօրը ընկել, այլ թե ինչ հետևանքներ են եղել ընկնելուց հետո։ Ահա եւ մոտեցանք հիմնական թեմային։ Դե շարժուլա քարերը։ Համարը որտեղ էր ընկած։ Հա հենա 9900 հա համարը լավ էլ գոլդ համարանիշներ ուներ դե պարզա սենց մեքենայի տերը կարա իրեն այդ ճոխությունը թույլ տա լավ ուրեմն պարզեցի որ մեքենային բացի վարորդից նաև ուղևոր է եղել հիմա ուշադրություն մեքենան այսօրն է ընկել բայց զոհ չկա կհարցնեք ինչու
որովհետև երկուսն էլ ամրակապված են եղել։ Այդ մասին փաստեցին նրանց մեքենայից դուրս բերած քաղաքացիները, որոնք ասում են, որ եթե վարորդն ու ուղևորը ամրակապված չլինեին, հնարավոր է մեքենայի գլորվելու ընթացքում հայտնվեին դրսում։ Հիմա ձեռքները դրեք խղճին ու ասեք, քանի անգամ ենք հորդորել ամրակապվել։ Մարդը անսացել է այդ հորդորներին ու ողջ է մնացել, բայց ինչպես սկզբում նշեցի, ոչ բոլորն են ականջալուր լինում դրանց։ Էս էլ ականջալուր չեղածը, էլի ճիշտ նույն վայրում ենք, Չայնիի ոլորաններում, նախորդ դեպքի հետ ընդամենը մի քանի ժամվա տարբերությամբ։ Միակ տարբերություն էն է, որ մեքենան ոչ թե թանկարժեք Mercedes է, այլ համեստ Volkswagen Passat է, ու մեկ էլ, որ այս դեպքը տեղի է ունեցել առավոտ կանուխ 7:50-ի սահմաններում։ Եվս մի տարբերություն կա նախորդ դեպքի հետ, ու ամենակարևոր տարբերությունը, բայց այդ մասին քիչ անց։ Քանի մետր գնացած կլինի։ Իրոք, լրիվ դեժավյու զգացողությունը, պրոստը մեքենաների մակնիշներն են տարբեր։ Նախորդ վարորդի նման այս Volkswagen-ի վարորդ 36-ամյա գորն էր Սևանի ուղղությամբ ընթանում, բայց դուրս է գալիս երթևեկելի գոտուց ու մոտ 70 մետր գլորվելով բախվել քարերին եւ հայտնվել ձորում։ Սակայն, եթե Mercedes-ի վարորդը ողջ էր մնացել, ապա գորի մարմինը պարեկները հայտնաբերել են մեքենայից մոտ 50 մետր հեռավորության վրա։ Էլ կարիք կա ասելու, որ եթե գորը ամրակապված լիներ, հնարավոր է հիմա ողջ լիներ։ Առավել եւս, որ ըստ մասնագետի վարորդի նստատեղի հատվածն այդքան էլ վնասված չէր։ Հենց այս էական տարբերության մասին է խոսում։ Քեզ որ ամրակապված լիներ, այս սրա համար ենք ասում։ Ստե դանակել կա, հա։ Ժողովուրդ ջան, արդեն չգիտեմ էլ, թե ինչպես ասենք, ինչ ցուցադրենք, որ հասկանանք։ Այն անտեր գոտիները ձևի համար չեն, դրանք ձեր մասին մտածելով են տեղադրել մեքենաներում, բայց դե դուք շարունակում եք կարծել, թե փորձանքը ձեզ շրջանցելու է։ Շարունակեք այդպես մտածել ու գուցե մյուս տեսանյութերից մեկում դուք դառնաք հերոսը։ Չենք կռում, այլ սպառնում ենք։ Տեսնում ենք, որ հորդոր խնդրանքները որոշ վարորդների մոտ տեղ չեն հասնում։ Անցել ենք սպառնալիքների, ձեր իսկ մասին մտածելով։ Էլի Հյուսիս Սարավ, տոսպանեցիք արդեն, այդ Հյուսիս Սարավի խերը վաբշե չենք տեսնում, ընդհակառակը, միայն մահեր։ Այսինքն, ժողովուրդը խերը չի տեսնում, թե չէ սրա Յակոբի կառուցողները լավ էլ տեսել ու դզվել են։ Մարտի 23-ն է, ժամը 11-ի սահմանները, Երևան-Գյումրի Բավրա ճանապարհի 54-րդ կիլոմետր։ Այն փաստորեն վերջին հատվածն էր, որտեղով անցել է այս ամենագնաց Lexus-ի վարորդը։ Նա էլ, ինչպես տասնյակ, ես կասեի հարյուրավոր վարորդներ մեքենայով բախվել է նոր կառուցվող ճանապարհի բետոնե արգելապատնեշներին եւ մի քանի պտույտ շրջվել։ Ժողովուրդ ջան, այս ավտոները հանեք հետքերի վրից։ Մենա բարսկա։ Ղեկնդե ակ գրելություն է, տեսնում։ Դա այն տակը դամակա։ Դանակը որն է, մեքենայում զենքի մի եկա արսենալ էր, ոչ միայն կար դանակ, այլև զենք, ռետինոմահակ, մեծ քանակի փամփուշտներ, չգիտեմ, վարորդը որսորդ է եղել, թե այլ բաներով է զբաղվել, բայց փաստն է, որ հերթական անգամ արձանագրում ենք, որ այս արգելապատնեշները, որոնք ըստ էության նախատեսված են պաշտպանել մեքենաներին, իրենք են երկաթյա նժույգները անպաշտպան դարձնում, դրանից բխող բոլոր հետևանքներով, իսկ հետևանքները շատ տխուր էին, թեև սկզբում մտածում ենք, որ ողբերգական ավարտ չի գրանցվի։ Իրա կոշիկներն է, մարզական։ Չէ, եկե ավտոյի մեջ Պրացելել է, ախր։ Շուրակի։ 2-3 կրուղ պրացել, երկուսը որ հաստատ։ Տալեն աշտարքի իվանդանոց։ Ասացին, որ վարորդի վիճակը թեև ծայրահեղ ծանր էր, բայց դեռ ողջ էր։ Աշտարակ բժշկական կենտրոնի շտաբօգնության բժիշկները տեղում առաջին բուժօգնություն ցուցաբերեցին ու տեղափոխեցին հիվանդանոց։ Իսկ կարող եք ասել, թե որտեղ էին հայտնաբերել վիրավորին։
Կարծում եմ, մտավոր լուրջ ունակություն պետք չէ ունենալու այս հարցին պատասխանելու համար։ Այո, մեքենայից դուրս, քանի որ ամրակապված չի եղել։ Դեպքի վայրի զննությունը քննիչը նոր էր ավարտել, աշտարակի հիվանդանոցից ազանգ ստացվեց, որ վիրավորը գիտակցության չգալով մահացել է։ Էս էլ չամրակապվելու հետևանքով մահվան երկրորդ դեպքը։ Տոպրակ կա ձեր մոտ առանձին։ Սայգա չի։ Չէ, սայգա է։ Ես չեմ հասկանում, այս կռազների, զիլերի, ուազների, գազերի, պազերի ու նման այլ երևույթների վերջ կա, թե ոչ։ Այն մարդ, արտադրությունից մեկ դար անց դեռ սրանք շահագործվում են։ Հա, հասկացանք, լավ ժեշտ ունեն, բայց միայն ժեշտով չի այս անտերը սկսվում ու ավարտվում։ Կեսգիշերից 5 րոպե էր անցել, երբ ազանգ ստացա, թե Շամշան հնարավորինս արագ հասի Երևան Մեղրի ճանապարհի 73-րդ կիլոմետր։ Ստեղ նոր Շկոդան ու Գազ 5310-ը իրար բախվեցին։ Դեմի բաներն էլ ա կոտրը։ Կողի անվահեցան լստում է։ Յովորների արյան հետքերն է։ Անկեղծ ասած, չի հասկանում, թե ինչն է եղել վթարի պատճառը։ Ավելի ստույգ, ինչ հանգամանքներում են իրար բախվել բեռնատարն ու ուղևորատարը։ Փաստն է, որ եթե Շկոդայից սկի շտարը չի մնացել, իսկ բեռնատարի ձախատվածը էապես տուժելա, թարգմանաբար նշանակում է, որ հարվածի հետևանքով Շկոդան բախվել է երկաթե արգելապատնեշին, իսկ զիլը անցել երկաթե արգելապատնեշի վրայով եւ հայտնվել ձորակում։ Դեպքի վայրում հավաքվածները եզրահանգում էին, որ ամենայն հավանականությամբ մեքենաներից մեկը որոշակի արագություն է ունեցել, բայց թողնենք, թող մասնագետները եզրակացնեն, իսկ մենք անդրադառնանք հետևանքներին։ Ասացին, որ վիրավորներին առաջինը օգնության են ասել քաղաքացիները եւ Արարատի փրկարարները։ Շտաբօգնության բժիշկների հերթապահ խումբն էլ մինչև հիվանդանոց տեղափոխելը երկու վիրավորի տեղում առաջին բուժօգնությունն է ցուցաբերել։ Մի հոգու այդ բուժօգնությունը պետք չի եղել, քանի որ մինչև բժիշկների հասնելը նրան մահացած են գտել։ Սա էլ գիշերային երթևեկի խերը։ Գագիկ Շամշան, Սուրանքյուն։ Այսքանը գործով զորանանք եւ առողջ հոգով ու լուսավոր մտքով առաջ շարժվենք։ Կհանդիպենք ապրիլի 6-ին ժամը 22-ին։ Աստված պահապան, հայազգին։